bir dönüşüm için tabir patron konusu sömerit dönüşümde tapansı da dönüşümün konusu. Kevane Kusat Uzun Uzun. En yavanak da böyle borç, bori bacarı adı yutum duk hınayımek dönüşen da dağız tekami özel anlaşılıyor. Yedinaya da bütün korkulardız. Hovatman tavsiyeli kırcatıma şok sezonu. Cema Ortakantı'nı Cema Ortakantı'nı bu takilse böyle borç Yüzyıldan bir madde olması lazım. Havat Hoca Uçan Kupansı'ndan Mekne Yavuz Asıçan. Yani bütün Mekne Yavuz Asıçan. Bırağa Cem Asıçan'ın Mek Asıçan. Zaparman direkt. Konuda Saçkan. Daha önce daha Cermayın sabahı dur sabahız. Fatuhan'ın şırcanı bir arayıp tutmak orta izle kapansman beter. Fiyef, Nair, Rokçakan Fatihir. Şapeli'nin balistinin yolunca da mutlası başlayan Haydu, Alekya ve Nair'in tülatı ödünün belki gözlemler. Hinnakan'ın Vortan'ın korustuğu Cermayın Energiya. Sa ընդհանուր պատկերը սեփական տնելու մոտավորապես 25% կոստումի տանիքներից 35% ապակին պատերից 10% պատուհաններից 15% մուտքիդերներից եւ 15% գոլինա ապակներից։ Բազմամարդական շենքերի միջտարբեր պատկերը այն է՝ տանիք կոստումը մոտավորապես 10-ից 20% պատուհանները 35-45% ուստի հիմնական ճարտարապետները Çeşitli arayabiliği icadırları tüm standartlarına şirin çeşitlerinin parlamını bir yere istek bu. Ancak korsumaya kusursun fokus, araçı yürüyoruz, herkese kadar veriyorum. Yer ve antakin partileri, mutabız tasız yarasını fokus. Naya unenk, bu tapuk uçan bir çöksöv korusu genel korusu neş. İşte mutabız ispatleri, mutabız derneriz, batuhameriz, otayar asman hamandatlarıyız. Պատանին պետքերից կան շուժանին ճերքերից որ հիմնականին պայտերը պատանաներ մշատ տերյուներով կան ոչ չիզել տարադրված մետահատված պետամալերի պատաներից երոզման գացաները միտի ճերքեր կան արտակին պատերի վրա և նաև նիմս արտակերից Ջերմանին հարմարազատությունը կախված մի քանի կետերից նա օդի ջերմաստիճանն է, օդի շարժվող օդի արագությունը, օդի մեջ եղած կոնակցիոն մակարդակը և նաև ձեր պասի արևային ճառագայթման մակարդակը. Դրանից հետո նաև կան մետաբոլիզմ ռեյթ կոչվածը կամ ասենք մետափոխանակության
մակարդակը եւ նաեւ անձելի հապուստի ծառը։ Օդի ջերմ աստիճանը հիմնականում 5 նորմերով հասան երկրներում 20-ից 22 աստիճաններ պահում, 30-ից 45% օդի եւ 2 մետր բարձրից ոչ ավել շրջվող օդի արագությունը։ Շարժման արագությունը գիտեք, ինչքան օդի շարժման արագությունը բարձր է, այդքան անձը իրեն ավելի հովազ։ Նույն ձևն է, որ ասենք մենք մեզ հովազում ենք ինչ-որ անվան սեզոնին, մյուսը օդի խոնավությունն է, որը մեծ ցուցանիշն է։ Հիմնականում մեր նորմերով 98 վատանում, ջեոֆիզիկայի նորմերով դա համարվում է մոտավորապես 50-60%։ Սա նշանակում է, որ մենք կարող ենք դրանք ոգտվենք, որոշ տեղեր, որոշ դեպքերում դիմանալ կարող ենք 70%։ Բայց այդ սա չափանիշն է, որ մեզ դեպքերից 60% հարաբերական խոնավությունը, ըստ մեր հայկական նորմերի։ Ճարագայթումը դա հիմնականում արեգակային ճարագայթման մասին է խոսքը, եւ նաեւ ունենք ճարագայթում կենցաղային տեխնիկայից եւ ջերմ փոխանցումից, որտեղ մոտավորապես 10% ջերմ փոխանցումը ճարագայթման միջոցով։ Սա մեր կոնկրետ գրաֆիկա, որը մենք ցույց ենք տալիս հանրահավետ ներսի ջերմ աստիճանի քիլը, այդ 50-60% հարաբերական խոնավության մասին է խոսքը, ինչպես նկատեց 20-25 աստիճանի մասին է խոսքը, բայց դա շատ պարզեցված գրաֆիկն է, այնտեղ նաև ուրիշ պարամետրեր կան, բայց սա երևի կարողանանք ջերմություն 3 ձևով է փոխանցվում, հիմնականում 3 փոխանցվում։ Մեկը կոնվեկցիան, մեկը ջերմ հաղորդականությունը, մյուս ճարագայթումը, անձնական convection, conduction եւ radiation։ Հիմնականում ջերմային կորուստի աշխատակցությունը օգտվում ենք 95 թվականի չինական ջերմային դաշնակիր պատոկոնսուկցիաների նորմերից, ունեցել 95 թվականից, շատ քիչ աշխատակցի համընդհանրապես չի օգտագործվել։ Ջերմացման ժամանակաշրջանի հաշվարկի համար օգտվում ենք չինական դիմաբանության նորմերից, որը 2015 թվականին է վերահաշվարկվել։ Հիմնական շեշտը դրված է ջերմ հաղորդականության փորձերի, ջերմ հաղորդականության փոփոխ փորձերի վրա, այսպես հիմնականում հաշվարկվում է այսպես քին, հավասար է U R delta T, U ջերմ հաղորդականության գործակցությունը, որը որ ստացվում է գնդան բաժանած դեր ժամդան նյութի ջերմ հաղորդականության գործակցությունը, ցանկացած ամեն ինչ ջերմ հաղորդականության գործակից։ Դա մետալների դեպքում բավական բարձր տիպասան, իսկ ջերմ հաղորդակցիչ նյութերի փոքրիկ տիպասան, ասենք 0.30-ից մինչև 0.50-ից 0.60. Միավորները դեպքում է բաց բաժանումների դեպքում լամբդայինը, դեր նյութի աստիճանը, ասենքան ինչքան մեր նյութը հաստա, այդքան մեր ջերմ հաղորդականության գործակիցը փակ փակասում, ասենք քիչ է նյութի հաստությունը։ Այդ որ U արժեքի հակառակն է, հա, ոչ ջերմային դիմադրություն, միավոր մետր քառակուսի անգամ կելվին կամ սելսիուս բաժանած վատ։ Դելտա T-ն դրսի է ներսի ջերմաստիճանների տարբերությունը։ Հարցեր ունենք ստեղ։ Մայթե ու արժեք ինչ-որ հաշվարկում եմ, ու արժեք սպարձրը դա լավա թե բատ։ Ինչի ու արժեք նա նայած ինչ անար, բայց բատ այնա։ Բայց դա ճոլա։
Zapytajmy, można z metę prawa. Lambda, rzeka? Gdzie mamy coś tutaj? Ćkanki, ćkanka, gdzie mamy coś? Jua, rzeka jest na tonu, bo to było w sumie ciało fantazji. Hamar, to fantazji derkun. Baterie, bo to był w sumie hamar, to na tonu, gdzie mamy Սա ես արդեն բացատրեցի, ունենք ջերմային կամրջակների էֆեկտ, կամ թրթի կամրջակ, կոդ բրիջ ուժերով, այն հատվածներն են, որը ոչ ջերմային օտարարություն պետք իրականից կրկնվում է։ Սա օրինակ, սա օրինակն է, սա ներսի հատվածն է, իսկ սա ներսի հատվածը, սա ջերմային օգտագործման, ջերմային օգտագործման շերտն է, ներսից կատարված, այդ բանը օրինակը չի Սա են հատվածն է բետոնի, որը ոչ մի ջերմանոցացում չի ապահովը և միանգամից կա մեծ ջերմային կորուստ ջերմային կամոզարկի հետևանքով։ Այստեղ նույն հատվածն է պեսում է, ստեղ է բետոնը, ոչ մի ջերմանոցացում ստեղ չկա, կամոզարկ շարնադումը։ Այս դեպքում չունենք կար, ուսնենք, որտեղ ինքնից արդեն ես չեն հանգրուսի չէ, այդ կարդախանքիր լուծում։ Սա մոտարապես մեր անկրաբազանդրական շենքերն էտ բալկոնի հատվածի խնդիրն է, որ մեր բալկոններ եկա, գալիս եկարանու Պատող կոնստրուկցիաների դեպքում սկսենք օգտի գոյնակ, որ սա պատի ինչու կտրված կտրված կտրված։ Եթե ունենք 20 աստիճան ներսում և նրա աստիճան ներսում ձմերային սեզոնի համար, ունենք պատի լանություն 4, ունենք պատի բարձություն 2-5 մետ, ինչքան մենք ջերմային կորուստ ունենք, կամ ինչքան ջերմային հոստ ես այս դեպքում։ Ներսում ենք լանդա գործակիցը, մենք ամբողջքին, սա մտարծես երկար բետոնի մասին հոստը։ Դեպտատեն արդեն ունենք և էյ է, որը ոչ հարոշ բանդի ոստնը, ստանում ենք լանդան բաճանած տեղի ույթի աստությունը, 4 անգամ 7.5 և արդեն դետատ։ 3000 վատ կամ 3 կիլովատ, սա մեր ջերմային հոսսը։ Պատող կոնստրուկցիաների համար հիմնականում չշտելում առաջերկիրը, արգորդակցիրը։ Եթե բազմաշերտ պատող կոնստրուկցիաները, ընդհանուր արի համակումարը կազմա բոլոր շերտերի առանձին արգործակցի արժեքը։ Նույնն է յու արժեքն է, որը արի հանդարար։ Բացի դա, ունենք նաև երկու գործակից, որ որը լինեն նորները սանվանվում, ալպա ներս և ալպա արտաքին և ներքին արտաքին, որը որ ջերմային դիմադրության չապանիշներն են, դերսի է ներսի, այսիք նենց որ սարոսկով ասնումա ինչոր պատող կոնստրուկցիայի, արդեն նրանյատ ներքին և արտաքին ջերմային տապանցեպչան գործակից։ Սա վերցնում ենք մեր նորմերի տարբեր ամուսակներից, հետի չեմ սխալում երկրորդ և երրորդ էջերում են այդ գործակիցը, հիմնականում սա մանում է 8.7 և 23 ալֆա գործակիցները, Սա բազմաշերտ որը ամի միշտեր է պեսանցիքները, բազմաշերտ որը պատող կոնստրուկցիաների կտրված կնակ, ստեղ ունենք ոչոր նյութ, ասենք ֆիրե սպատում, երկարպետում է սա և գաջի ինչ-որ սվա կամ հատարանք, այսպես ընդհանուր արը կազմում է պատող կոնստրուկցիաների սկորորի անարգումարը,
Marza? Nasıl abi? Bıraktık oyuna kadar. Doğru Cemal Bostum abi. Mesbet. Sessiz yedi burada Cemal Akkan. Nihat sağ haşı olacak. Bu ne? Gerekçe. Kufi Şahabat. Doğru Cemal Batsa. Nihat et mi? Ateş Şahabat. Nefsi tümez Nihat Racik. Harbera. Sa Cemal Akkan. Kancan Gortak İsmiyonu. Nefsi Ahten. Altakim. Mehtim Ocakçı. Q.
անարա պատի հաստությունը տրված։ Յուն հաշվում։ Յուն հաշվում։ Յուն։ Այո, յուն հաշվում։ Եթե պատ մետր աստիճան, թե մետր քառակուսի աստիճան։ Սա։ Այո։ Յուն մետր քառակուսի, որ մարգերսով բաժանվում է մետրերի կրճատը։ Ճիշտ է, լամդա պետք է լինի։ Պատ բաժանած մետր աստիճան։ Այո։ Ոչ թե մետր քառակուսի, այլ ուրեմն մենք երկու ջերմային կորուստ, մեկ պատերից, երկրորդը պատուհաններից, պատուհաններից էր դեպքում, ընդհանուր հանրագումարը կազմում պատերի է պատուհանների ընդհանուր ջերմային կորուստ, որ կազմում մեծապես 2014 պատը. Այս դեպքում արդեն ունենք հարթ տանիք և կարույց մի պատուհանով դերսի են երսի ջերմաստիճանները կան, նույն ձևով ենք հաշվարկում, բայց այս դեպքում արդեն պիտի հաշվարկենք բոլոր պատերի ջերմաստիճանները, տանիքինը, հատակինը և պատուհաններին, այսպեսի բանը կստանում։ Սա պատուհանների հնարավորություն, պատերից ճակատային պատ, ետնամասի պատ և կողային պատեր, ընդհանուր պատերից են հաշվարկում, հատակինը և տանիքին, հարտանիքին։ Եվ ընդհանուրը ջրերը գումարում ենք, ստանում ենք հետարապես 1 կիլովատ ջերմային խոսքը։ Դու ենք ունի, նաև դուրն էլ արդեն մեծ կորուստը։ Այո։ Այո։ Որտեղ պատուհան ունեք ընդեղ, ուզուտ մակերես տիկոց։ Այո։ Ես դուզիս հարավ տարվերիս ուշուկ աստակերում։ Չտվերը կան։ Ստվերի է։ Հայրից տազեր ճառագայթման հետևանքը նաև հատվերը։ Են ջերմային դիմադրության, որ նորմեն հասկորդ տալիս և հաստել են գաղափարի, որ ասում է 4 սանտիմետր գիտեմ կապլաստը բավականա, 5 սանտիմետր բավականա, դա արդեն այս նորմերով կարողանում ենք հասնենք իհարկե ասողները մի քիչ հիմնավորում չեն քանի որ մենք տարբեր կլիմայական գոտիներ, նաև պիտի հաշվի առնել ջերմցող օրերի շրջանի քանակ, որը որ կեն ներսում ենք կլիմաբանական ու շինարարական նորմերից, ինքը ցուցադրվել է դի սիո, աստիճան անգամ օրերը, հիմա ես ապրում ցուցադրում ձավերացողին։ Դա հիմնականում հաշվարկվում է ներքին ջերմաստիճանը մինուս ջերմցող շրջանի ջերմաստիճանը, որը որ նորմերն է տալիս։ Ավուսյակ 3-1-ում այդպիսի ֆիտոլոգիան ցուցակ, որ որ այս տիպը և այս տիպը, որ որ ջերմցող ջերմցող հեռնադաշրջանի օրերի քանակը, դա նորմալ է դրսում։ Սա հիմնականում կարող է դրսել 20 աստիճան, եթե ինչ-որ ուրիշ պահանջ չկա, նշենք 20 աստիճան, 20 նորմից է դրսում, և սա այլ արդեն զննում ես տալիսը տարբեր քաղաքների և տարբեր դրամայական գոտիների համար։ Դուք կարողանում եք հաշվարկենք այդ դեմ։ Իսկ ամենակարևորը այստեղից սկսում է։ Պատող կոնստրուկցիաների դեպքում մեր արդեն ջերմային կորուստը
տանիք պատեր շատակ, ստամ եք այս կորոցերով, սա հպոխ անում, յու արժեքի եվ մակերեսը, արդեն ավելացնում ենք ենք դետատրեի հատվածունը, որ պոխումը, սա անգամ 24 ժան, բաժանած 1000, սա արդեն դարում է կիլովատ ժան, եվ սկանով արդեն ենք երմայն գորուստի կանը, կիլովատ ժան է, հարցերկան, Չէ, այսի ինչ է այդ նորից։ Ստա ջերոցու որի շրջանը։ Որ աստիճան երևանի համար 140 օր։ 140 օր, 20 աստիճան, մինուս 0.1, որը որ մեր նորմեր մեզ տալիսը։ Այդ 0.1 կան 1 աստիճանը, այսը։ Հա, հա։ 2011-ի նորմեր մեզ տալիսը։ Ստե Մենակ չիտեմ, սպիտակ կաղաքում 156 որ և 1.2 թվեր մենք ստեղը ծերսում ենք 1.2 աստիճան ծերսում Այդ, որով ծերսում Դա միջին ջերմ աստիճան այդ սեզոնը, դրսիոտի միջին ջերմ աստիճան դրսիոտի միջին ջերմ աստիճանը Բայց եթե ինչ-որ բուժ կենտրոններ կամ հատուկ մանկաճանապության կարուստներ կա, այդ երկում մերսում ենք 10-ը, որով որ թվի աջ կողմից կիտում, եկը վերևը կան որովերով, ես նորմեր ունեմ, եթե ինչ-որ հետարպրում Սա 98 թվականի շատ փոքրավ այդ ձեր նյութերի մեջ կան, հանուն նորմերի 98 թվականի, դեպ մայիսին չէ աստուն է փոխովվես նորմերը։ Վերամշակվելա, այս արժեքները երկու երեք որ աշկեսա նորմերը, այս հիմնական Շինարական ջերմային պաշտպանություն շինարական նորմերը նյութերի մեջ կա։ Սա անփոփոխ համլաց է և սրանով ես տաբելից ոնց ենք կարողանում ուղղել։ Մենք աշխարհակում ենք մեր ջերմցով որի շրջանի քանակը, այս սա։ Երևանի դեպքում օրինակ, մեր ներսի ջերմ աստիճանը ֆիքսում ենք 20 աստիճանի վրա և ներքին եթե չեմ սխալում 0.1 էր 20 0.1 անգամ 150 սա ինչ տիրապալիսում 2660 2660 2660 2660 2900 Մեր նորմերով ամեն թվի համար առանձին բան չկա, ջերմային դիմանդրության հատ բան չկա, արժեք չկա 2985 թիվը, այն մոտ այս 3000-ի Պատերի համար խորջատրում 2.60 ջերմային դիմադրություն։ 2.60 բայց 3000-ի համար։ Այդ միջանկյալ թվերի համար մենք օգտվում ենք միջարկման ձևից, այսինքն կետերը կարողանում ենք Excel-ով plot անել, ստանալ մեր ֆիլտրը, և դիտով արդեն կարողանում ենք դնել 2985 և ստանալ 2.57 ջերմային դիմադրության արժեք։ Դա քանի մարդը կորցրել բոլորը հետևում են, տեխնիկական, եթե... Շատ տեխնիկական, մի քիչ ավելի կամանց պանց։ Չէ, կարել է, ուզում եմ ասեմ, նորմալ է և ընդունելի, կանգնացնել, ասել, ավելավա մի անգամ էլ ասի, որտև ստեղ բարդ, պարձրավույն մաթեմատիկա չի, ընդամենը մի անգամ
կհարմարվեք, բայց խնդրում եմ հարցրեք հիմա։ Հա։ Եվ օրինակներ ունեմ։ Քանի որ մի շերտերով ավելացնելու է սրա, շերտի վրա շերտ ավելացնում։ Այս պատերի համար, հա։ Վերանցածկելի համար, սարունը ունես, լուսամուտներ, ապակեպատ երթիկներ, այսինքն բոլոր մեր արժեքները ստեղ կա, ինչ որ մեզ պետք է, գավառնից վերջ։ Մենակ էլ չենք ունենա։ Հասարակական չենք ունենա։ Այո, այո։ Այսինքն ճերմը զուգակելու չի, ասում եմ։ Մի հատ հետաքրքիր հանգամանք կա։ Այս նորերը, որ ստեղ գրված է, օրինակ 3000-ի դեպքում, հա, 3000 ջերմացող շրջանի ջերմաստիճանի դեպքում, եթե ունենում ենք 2.60 ջերմային դիմադրություն, դա այդպես հենց այդպես դրված չի, որտեղ ունենք այսպիսի մի հատ գրաֆ, որը եթե ուշադրի դառնաք, դա նշանակում է, որ ինչքան ջերմամեկուսացումը ջերմամեկուսացման շերտը հաստատվում է, դա չի նշանակում, որ 2 սանտիմից հավարցնենք, օրինակ 8 սանտիմի, 3 անգամ արդեն դիմված է։ Ռեֆլեկտիվությունն դրա նման է։ 4 անգամ, հա։ Սա մոտավորապես ինչերով է ասված, այսինքն 2.5 սանտիմետրի մասը է խոսքը։ Նայ, օպտիմալ ասենք 5 սանտիմի մասին է խոսքը, մոտավորապես 4 սանտիմ։ Եթե կարողանանք բարձրանալ մինչև 90% այս այ, հա։ Իսկ դրանից դու արդեն այս դից արդեն բարձր, որ այս աճ չունի, այսինքն նշանակում որ ջերմամեկուսացման շերտի ավելացումը արդեն ես հավելյալ ինչ-որ կողմից չի սա ինչերով է, մոտավորապես մեր հաշվարկը դրված է այս 90%-ի վրա։ Մենք սանտիմետրով մասնախոսք։ Ընդհանրապես։ Սա ջերմամեկուսիչ մասնիկների մասն է։ Ցանկացած ջերմամեկուսիչ նյութ։ Լավ, բոլորը ջերմաօգտակարությունը։ Չէ, տոկոսը Ոսկե հրմա 0.030 վատ մետր կելինի, մինչև 0.478 Իսկ գներն էլ անույն ձևի տատանք։ Չէ, գինը գծարասը բարդը։ Եթե ֆոտոն ունեն յանի թալու առնան երստանք։ Դրանք վաղ չկարաստ։ Եսօր միայն հաշվարկում։ Բայաց որտեր չկարաստ։ Հարցեր, վաղ։ Նյութերի տեսակները, տեղադրումը, հիմա բացատրում ենք հարց կարողանալու, որ մենք ոնց ենք ջերմամեկուսացնելու պատերը։ Դրանք բոլորը բաց են։ Այսօր ես ուզում հաշվարկի ցանկանալ, որ ոնց ենք հասնում են այն օպտիմալ ջերմամեկուսացման շերտի հաստիճանը։ Հարց կա։ Հիմա ես ես օրինակը կարողքից հետևել չենք հաշվարկի, մյուս օրինակը արդեն հաշվարկում ենք։ Ունենք տուֆախարից շարված 40 սանտիմետր հաստիճանը, կարնավոր կսկշարված, ճարտարապետներին շատ ծանոտ, բարձրությունը 3 մետր, երկարությունը 6 մետր, ջերմահաղորդակարության գործակիցը տուֆի համար, զրանոշ կարասում ես տուֆի, խտությունից էլ կախված իրա ջերմահաղորդակարության գործակիցը և նաև որտեղի տուֆը, անի, արդի, ջինը, նորմալներում բոլորը սահմանված կա։ Սա նորմալներից վերցրած թվերն են, որը որ ես ասացի, 8.7 և 23, Մերսնենք ստա քաղաք, ունենք 84 օր ջերմացող օրերի քանակ և սա է դրսի միջինացված ջերմաստիճանը ջերմացող սեզոնի համար, ջերմաստիճանը ջերմացող սեզոնի համար, այս բանաձևով առաջնորդում ենք, մեկ բաժանցու 8.7-ի, սա դենա, նյութի աստությունը, տուֆակարի, պատի, 40 սանտիմետր, սա ջերմահաղորդակարության գործակիցը, սա արտաքին ջերմային դիմադրության ջերմատափանձերության գործակցի արժեքն է, ստանենք այսպիսի մի հատ թիվ ազգոյի համար, հա, այս, մակերես ունենք, ջերմացող օրերի հաշվարկ, այլի 0.1, 84, 20 աստիճանը վերջնել պայմանական, հիմնական Հայաստանը 20 աստիճանը կիրառում, եթե պահանջարկ կա այլ, ձեզ կներկայացվի վերահանձին։ Ստանը 3662 օր աստիճան թիվը։ 3662 օր աստիճանի համար, աստիճանի դեպքում ստանենք այս թիվը, որովը 1000
500 կիլովատ ժամ էներգիայի կորուստը, ջերմային էներգիայի կորուստը, հենց այդ պատի հատվածից, 18 կարակուսում այդ պատի հատվածից, ունեմ 1500 կիլովատ ժամ ջերմային էներգիայի կորուստը։ Պարզա։ Որ պարզա հիմա բարձրացնում եմ ձեզ։ Հիմա ուզում են, արդեն ես եկած բետոնի սալը, պատկացիք խոշորապանել շենքերի մասին ախոսքը, ունենց կուտի ես պատում, ունենք 111 սերյան տարապետները եմ ինչ միջեն տարակեն, ունեն այսպիսի կերպար կան 485 երեսկաները, ունենք տուֆի ինչ-որ երեսպատման սալեր, գաժային հանդարական էր 30 սանտիմետր և 30 սանտիմետր երկաբետոնի սալի հատկությունը։ Սա պատկերացնում ենք արտաքին պատ։ Երևան քաղաքում է։ Օգտվել ենք ջերմամեկուսացման հնարավորությունից, վերջտել ենք ջերմամեկուսիչ նյութ XPS, որը որ էքսպլուրացված պոլիստիրոլնա, մի քանի իմացեք, որ են, զուտ իմացեք ինչ որ ջերմամեկուսիչ նյութ կա, S0034, այսկա կումիատը 0 է, 0034, վատ բաժանած մետր կելվին ջերմամեկուսիչ նյութ կա, որ բաղծ պրակուլաստը, բայց ավելի մանամասի պատմասին։ Գաչ, երկարդետեն եվ տուվի ջերմային հավորդականության գործածիսներն են տուվածածիսներն։ Սա բոլորը են թվենա, որ կա մեր ֆինիսունի կիսնականին ուղում, ասիտ են լավարատոր զնման միջոցով ասել է կիլ։ Դա ոտես է կիլ։ Դրա համար մենք աշխարգել ենք ջերմային կորուստը, արդեն կիլոգրամ ժամերով, և առաջարկելու ենք ջերմամեկուսի շինից։ Հիմա ինձ պետք է այդ ջերմամեկուսի շինիցի պահանջգով ջերմային դիմադրողական արժեքը Երևանում պատերի համար ըստ նորմերի 2.47 ես ուզում եմ, որ մենք Երևան քաղաքում ես պատի ջերմամեկուսացնենք և հասնենք 2.47 ընդհանուր պատի ջերմադիմադրության գործարքը։ Ինչ հասկության։ Դուք եք ասել հասկություն։ Հասկությունը հաշվարկեք ասել։ Ես ձեր հարցին ակցոտ եք ասել։ Եստիլ հաշտը կնչում եմ, եստիլ ամենակարևոր պահանում եմ։ 3000 թիվը, որ ասեցիք, որ դրան համապատասխան աշխարգազատ է ինպիսի ջերմային դիմադրություն թե թորվելա, նոր սնիկը հոշնայական նորմում որ ընդունվելա, ինքը արդեն որդեգրում է եվրոպական շուկայական արդյունավետության սկզբունքը, որ մենք պիտի գանք կոնկրետ քառակուսի մետրի էներգասպառման ցուցանիշի։ Այսինքն մենակ էրը չի, արդեն շենքը դիտարկում է, էրը մնում է որպես էրը մնում է այդպեսի, բայց չէ, հասկանալ եմ վերաբերվում, որ այդ ինչ էրը, այդ էրը որ սահմանվել է, ասենք չի հասկանալ, ինչի հիմա ուրա։ Հա, հասկանալ է, բայց հիմա նոր սնիկով դրան խառնվում է տնտեսագիտական արդյունքը, որտեղ դու հիմա մենակ էրով չես կարող ստանաս այն ցուցանիշը, որը հետո աուդիտի մեթոդաբանության հետ արդեն կապած է շենքի սերտիֆիկացիայի համար, եթե դու ուզում ես C-ը հանես, մենակ երով չես կարող։ Գիպեր երով չստանաս։ Ես չեմ ներվացնում, որտեղ այդ երը մենք կարանք երկու ճանապարհով ստանանք, նույն թիվը, դրա համար է ես ասում, կարանք երկու ճանապարհով ստանանք և կարանք օրերի քանակով ստանանք։
Իսկ հիմա շուկայական մեթոդաբանությունը պետք է ստանա քառակուսի մետրի էներգասպառում կիլովատժամ քառակուսի մետրին տարեկան, ու դա կարող եք ստանալ շատ բարձր error-ով կամ մի քիչ ցածր error-ով բարձր կապիտալիզացման հավաքարկով, ճիշտ պատմանով, հա, այդտեղ արդեն կոմպլեքս լուծումանալ, որը բերում է տեսակարար էներգատարությունը շատ ջերուցող մակերեսի։ Կոմպակտության գործակիցը, որը ոչ ինչքան ձեր կարոցը կոմպակտ է, այդքան իր ջերմային դիմադրությունը բարձր է։ Այդտեղ նաև կա ռոմերում ինձ գործակիցներ կա, որ կոմպակտությունը նկատի ունեք երեք չափերի համատեքստը։ Դա ես ձեր նորերով ցույց եմ։ Դա ավելի դեպի կոմպակտության գործակիցը։ Ինոր։ Ինոր ու՞նքա։ Ես բոլոր ինչ որ ասեմ ինորներով, այս մի հատ դրուցի կանցել եմ նորաժողի։ Ինչ որ հատուկ բան չի փոխվի։ Արժեքները հիմնական նույնն են մնաց, այսինքն երբ որ մենք պետք է որ դրանով աշխատենք, այս level-ի համար դա։ Միապես ուրիշ հարց է։ Այդ
Ռուսները ստացել են 5 պետրոնի, ուղղակի ջերմաներգության շերտը 10 սանտիմետր։ Դի 3 ուներ, 7 ուներ։ Սա ծուպի երես հատ մասարանտը ջերմամերգության շերտը ջերմամերգության շերտը հատկություններից ելնելով օգտագործել են, դա այսինքն ստումը ավելի շատ ինքան ոչ ճարտարապետական առումով դա
դա շատ բարդ անալիզների բանն է, հա՞ն է։ Եվ պահանջել է, որ գերմանական լոգոն ուղարկվի։ Այսինքն մենք մեր նորմերը արդեն իսկ ինչով է տարբեր։ Գերմանական։ Էֆեկտիվ է։ Շատ ավելի խիստ։ Ինչով է, ասենք, ամերիկյան երկաթբետոնի նորմերը մենակով մեր նորմերը տարբեր, կամ չգիտեմ։ Յուրոկոդը ոնց է տարբեր ու մեր։ Դուք էլ էլ բան, ավելի խիստ։ Նյութը ասենք, օրինակ, եթե մեր նորմերը վաշում ենք, ընդեղ մանկաբանբար կազմում 8 սանտիմետր, 9 սանտիմետր, մենք ստացել ենք 15 սանտիմետր մանկաբանբար։ Ասես միատ բան հասկանամ, այսինք եթե 920 կիլովատ ժամ հողը ստանանք, այսինք ստացվում եթե ձնի ժամը մի կիլովատ հողը սպալիտա բարանատը, ուղետի կորի։ Ոչ միայն, այդ մի քիչ ուրիշ պատերներից է։ Կա նաև պատերի ջերմային զանգվածի հատ։ Այսինքն ձեր պատերը ինչքանով են կլանում, դեր ինչքան է շնորհվում։ Դա բավական կոնստանտ, որտեղ դեռ հարցը վերջեց ջերմային ներքին կամ արտաքին ջերմային հուսացում, այդ հարցերը բավական է ստացված։ Սա ընդհանուր մտածում եմ ջերմային, դա էլ ուրիշ պատերն է, սա ավելի բարձրացած մտածում։ Ու սա եթե վերածում եք օրինակ մեկ ասա եթեք 0 չի է, դուք ինչքան են հաստատնեք, ասենք 2 մետր եթե ջերմանությունը չէ քնել, էլի սա ունենալ է ինչ-որ ժամանակ։ Ասենք դուք ժամն անձը բանում, ժամը, այլ ասենք այդ ոսկի կարող մի տարվա մեջ այդքան կորուստ ունենալ։ Սա մի տարվա մեջ ընդհանուր էր ասում։ Սա մի տարվա մասին։ Չէ։ Տարեկան։ Սա տարեկանի մասին է, միշտ քիմ տարեկան։ Իսկ ես թիվը տարեկան է 5223 կիլովատ ժամ տարեկան կորուստ ունենք զուտ end fault-ից։ Տարեկան թե ժամով տարեկան։ Որտեղ օրերով են տարեկան մասը։ Տարեկան, բայց դու վերջից արդեն արեկան տարեկան, միշտ տարեկան։ Ու տեսնեք մոտավորապես ինչքան են քնայել։ 20%։ 5000-ից մոտավորապես 70%-ի կարգի հնարավորություն, ասիկա նաստանային, որ ավանի օրինակ բերեց, ձեզ ունեցել ենք, չեմ սխալ, 88-56% հնարավորություն, հա, ստեղ տեսնեմ մոտավորապես մինչև 70% հնարավորություն, ձեր պատրաստ մենք չունենք, դրա համար ու ասել ենք նորմերին։ Ավանի շենքում իրենք 2.47 թվին չեն հասել, իրենք մոտեցրել են 2.25 եթե չեմ սխալվում, որտեղ ընդ նաև բայց ծավսարդնովերության բան խնդիրը, որով որ ինչքանով կարելի է անել և հետ կրման ժամտիկ ավելի քիչ հետ հարցին։ Միանք ես հանց ամել եվ պատկերասեմ էլ, ասենք մինչև է Այն կիլովատժամ, որ դուք խնայում եք, այդ կիլովատժամը պետք չի արտադրվի եւ գերմանացնի։ Եվրոն խոսքի վարում էր ազատ։ Մենք օրինակ մենք ասում ենք, հա, ֆոտովոլտայիկ պանելներ, ֆոտովոլտայիկ ուսանողների։ Իջեցնում ենք մենք մեր ընդհանուր բան։ Պանջակ։ Դա ստանդարտ նվազք է, հա, էներգետիկ բերված։ Ավելի փոքր պանելների, ավելի փոքր ուժողության պանելների։ Եթե նախնում հաշվարկել ենք, որ հարկան լուսաշիկացման համբերով մեզ պետք է 4 կիլովատ ուժողության պանելներ, ապա եթե կարողանում իջեցնել, դառնում է 3 կիլովատ, ասում ենք դեպերի 3 կիլովատ ուժողության պանելներ։ Այսինքն ինչքան դուք դա խնայում եք, ձեր նաև ջերմացման և հավացման համակարգները փոխանցում։ Եթե չենք իմ ալկելեսը կամ ինչ-որ ինչքան ասի, թե դա դրա հետ ոչ կապվում է։ Արդեն դուք պատերն եք հաշվում, մակերեսը այս մակերեսը 1 մետր քառակուսու համար, չէ՞, տարեկան 1 մետր քառակուսու համար, չէ՞, որ հասկանաք ողի չափը նոր։ Դա այս էս բանը, էս մակերեսը, դեպքը սա մի անոթ ունենք ձեռնահարկի կամ պատերի տեսնելուց։ Մյուս պատերին արդեն այս մակերեսներն են վերջնում 4 կողմից։ Կիլովատժամ 1 քառակուսու վրա տարեկան։ Հա, բան։ Լուսամուտները տարբերը մենք բացի դա ունենք օդափոխության կորուստներ։
տարբեր բանաձևերի վարժում, բայց դա ավելի փոքր թիվ է։ Բնակելի շենքերը մեծ սեփականատներ, դրա վրա շատ բարձրացան։ Դե ուզեք դրա բանաձևերը զարգացնել։ Ես մնացել եմ դրանում, եթե հանուրը նա այդ թվերը միասին գումարում եք։ Եվ այս SQ եւ MQ բան օտարոճակի իրայդ գումարում եք, ընդհանրը ձեր ընդհանուր ջերմային կորուստ։ Բայց ջերմանը կուսացման համար միայն ծառը կարող է։ Այս դեպքում պատերը ջերմանը չի հասանք 935 ջերմանը կուսացել հետո։ Դա բաժանում ենք 36 քառակուսի մետրի վրա գտնելու համար։ Ոչ, չէ, քառակուսի մետրի համար։ Քառակուսի մետրի համար։ Հա, ուսանում ենք 25։ Այդ 25-ը պատի համար ինքը դա ցանիշ չի։ Շատ լավ, շատ լավ։ Այո։ Չի, մարդ պատկերը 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 չի, մարդ
Հանկային բանվակը
էքսպերիենսը եղար եւալ շատ կարեւոր է դասակարգում մտնել սրանց մեջ եւ հասկանալ որ իրենց կիրառությունները հստակեն փոփոխական են։ Ուրեմն ունենք 5 խումբ ըստ իրանք տեսակների խմբավորում ենք ըստ իրանք ֆունկի նյութի կառուցվածքի կապացող նյութի արտարության ձևի եւ այրերի։ Եվ դրանց բոլորը որոնք կանոնակարգվում է ունենք էլիգոս կա շինական ջերմաստիճանը եւ շինվածքը որ դա կանոնակարգվում։ Ուրեմն առաջին խումբը ըստ հիմնական նյութի օրգանական թե ոչ օրգանական։ Այստեղ շատ թեմաներ կան խոսալու, օրգանականը բնականաբար էկոլոգիապես մաքուր է, բնականաբար ինքը նաեւ այրերի չի, ինքը մեր բարակայում նաեւ Հայաստանում կարելի տեղական արտադրության օրգանական վերաբերցաներ են, օգտագործվում օրգանական նյութեր տեղական արտադրության այդ մեթոդիկի եւ հանքային բազարի հետ կապված հանքային նյութերի վրա հիմնված ջերմամետրիչներ։ Ոչ օրգանական են նրանք, որոնք 50% իրենց կազմի մեջ անօրգանական են, հա, այսինքն կարող 49% օրգանական լինի, բայց մենք նրանք դիտարկում ենք ոչ օրգանական։ Կառուցվածքներ կարևոր է մանրաթելային բջջային հատիկային ստրուկտուրան, հա, ինչպեսի լինի ըստ այդմ դրա կիրառության ձևը, որ մասը չեք խոսա։ Կապակցող նյութի արտադրությունը, կա արդյոք կապակցող նյութ թե ոչ։ Հիմնականում այդ կապակցող նյութերը որ լինում են, դրանից փոխվում է իր ցուցանիշը։ Ենթադրենք պերմիտի ավազը, մենք եթե փռում ենք պարկեր դալերի ուրիշ ուղերն ենք ստանում, եթե ինքը արդեն ցերեզի կապակցող նյութի հետ խառնվում է, բնականաբար ընդգրում է իր ջերմային դիմադրող ականությունը, իր ցանուսինը բարձրանում, թթությունը բարձրանում, եւ այլն, մենք արդեն փորձում ենք դտեմ էներգաարդյունավետության ցուցանիշը։ Նաև կապակցող նյութի կարող է հատկապես անօրգանականների մեջ դիմել կապակցող սոսինձներ, կարմիրեշակի, որոնք հատկապես բնակարանային, ներտնային կամ ներօֆիսային պայմաններում, եթե բարձր ջերմաստիճանի ռեժիմ են գտնվում, այդ կապակցող նյութերը կարող են գոլորշի անալ, դրանց մեջ նաև գտնում են կան խաղցկեղացքին, խաղցկեղացին տարբեր ֆենոլիվրային հիմնված գազեր, որոնք կարող են նաև լինել առողջապահական և բնապահպանական իրոքի որակի խնդիր։ Ձևն է շատ կարևոր, իրենք կարող լինել փխրուն, հա, ասենք այդ ավազը, այդ սալբաները, բամբակները եւ այլը։ Այսինքն մենք գործ չունենք կարծր շինանյութի հետ, որ կարող ենք դնել այսպես պատիտակ, որ դենց մենը։ Կան հարթ այդ սալիկները, սալերը եւ ավրաթելերը եւ այլն, որոնք ավելի հեշտ են կոնստրուկցիայի մեջ դրվում, ալերացիա ճանգնացման կարիք չէ։ Ունենք եւ կան այսպես փոշոտ պասոնային բարձրուշի գալիս, բայց ինձ մի փոքոսը տենց է իրաց վերաբերում, ասենք օրինակ լինում են գլանաձև փողովակների վրա հագցնելու համար, ինչ-որ կոչկելու անդունակների սայլինգի հետ աշխատող եղան։ Այդտեղ արդեն պասոնը ձևը իրակաղապարը և ինչ տեսքում ինքը լուսարկեր անդունը եղ առավար, դա այդ պասոնն է, հա։ Եվ այրելինությունը, որ նու մեզ համար շատ կարևոր է նաև, որտեղ արդեն ոնց հետս հետը, որ սկսի շատանան, սխալ գործածության արդյունքում աստված մի առասիք ունենանք Բաքվի դեպքը, հա, որ 17 շենք այրվեց ու անունը դրել էին, որ օգտագործվել է պոլիուրեթանից ինչ-որ նյութ շենքերի ֆասադի վրա, իհարկե դա ջերմամետուցիչ չէր եղել, ուղղակի սայլինգ էր եղել Սիմնասի համար շենքը, բայց հենց անվտանգության դասը չէր ստուգվել, օգտագործվել էր բնակելի տարածքի համար, և որոշ նյութեր, նրանք լինում են չայլվող, այգով եւ դժվար այգով, միջակայել ու իրական 4-ը դասը ABCD, նրանք, որոնք բնակելի տարածքների համարն օգտացում, պետք է լինեն վատ այգով, դժվար այգով կամ չայգով ընդհանրապես։ Եթե նրանք այգող են, նրանք կարող են նաեւ տարածել դրդերը, որը խնդիր է, հա։ 2005 թվականին ավտովազ գործարանը Մոսկվայի արվարձաններում ստացած այգին ու իրանք 15 շեշտ մեքենա չկարողացավ հագցնել, որտեղ իրանք ցանկի ջերմամետուսացումը պենոպլաստից էր, փրփրապլաստից էր, եւ որը ոցավառվում է եւ օգնում է հրդեհը տարածել եւ սկսում են հանցնելու հնարություն չկա։ Ուրեմն դա ջերմամետուցիչ նյութերի ազդեցությունների, ուրեմն տեսակից բխում է իրանց կյանքը, շարժման ժամկետը, վերանորոգման կարիքը եւ այլն, նաեւ էկոլոգիական պիտաներություն։ Նրանք, որոնք թեթև են, կիսապոշտ են եւ ներքնակներ են կազմված հանքային բամբակից, դրանց կյանք շատ երկար է, միջև 70 տարի, չեն քայքայվում, բավական երկար կյանք ունեն, էկոլոգիապես մաքուր են։ Բամբակների մասին մենակ ասեմ, որ կախված արտադրողից, դա շատ մեծ է հիներփությունը, բարձր նորակի կան, ասենք գերմանական ֆիրմաների եւ նյուրոֆուրմանը, որոնք հանքային բամբակը ճզմում են, ինքը զսպանակիպես հետ է բացվում ու շատ թեթև է, հա, խտություններն են իրաց, սերտիֆիկացիա փաստաթղթերով շատ ցածր է։ Կան, որոնք, որ հանքային բամբակները, եթե դեմ եք ու Հայաստան տարածքների վրա,
նույնը վերաբերում է պերլիտներին, որոնք որ ավազով են, հատիկով են կամ բարձր չեն, նրանք շինարական ոնց է կոչվում քարիզ սիլիկատների ինստիտուտը փորձարկումներ էր արել եւ ունեն 5 տարվա ընթացքում մինչեւ 40% նստեցման գործարքից, հա, ուտրիասկի, կոեֆիցիենտ ուտրիասկի, քիչ իշլումա ու վերելներ սկսում է բացվել։ Հետո շատ զգուշ է պետք ընտրել իրանց սիրահարման տեղադրման դեպքում իրարելությունն ու երևի էլեմենտար կենցաղային քթիցակով փափուկ նյութերում ողայած դնել ընդհանրապես սխալը։ Նո, էկոլոգիական մակրությունը շատ կարևոր է, դեպքը բրոնզ ունենք, խթիրը, հա, այնտեղ է կանսերոգեն կապակցող նյութերից զուշանալու։ Էքսպլուատված պրոպոլիստիրոլը ինքը սինթետիկ անորգանական ասինատասում, բայց ունի երկակեր, որտեղ բավական կարծր է, իրանք լեգոյպես հավաքում են, բավական հեշտ են կիրառության մեջ, ամուր են եւ գերթեթև են։ Խնդիրը իհարկե իրանք վնասակար արտանետումներն են, հատկապես հանքային նյութեր արտադրողներ, օրգանական ջերմամեկուսիչներ արտադրողներ սիրում են ասել, որ պոլիով սկսվող ցանկացած նյութ հաստատ արտանետել է թունավոր գազեր եւ ներսի ներքին ջերմամեկուսացման համար ներսից աշխատում եք չօգտագործել, առանց դրսից, որ բնականի շնչողոթի մեջ եւ կամ դպրոցի դասարանի հանրացից չարտազատվեն այդ նյութերը, հատկապես երբ որ իրանք հայտնում են ջերուցիչի հետևում, այդ արտանետումը ինտենսիվանում։ Սրանց մեջ նաեւ կան դեպքեր, իհարկե, ցիանագազ կարող է լինել։ Փրփրա պոլիուրետանը ավելի կարճ կյանքում, որտեղ ինքը փրփրա կառուցվածքով ճիշտ է կարծրանում, հիշում եմ փրփրա պոլիուրետանը դեռ նկարներ ցույց տվեցի, ինքը կարծրանում է, մակերեսը փակվում է առանց որևէ ծակոտ կերների, փչելուց, ոնց որ գլազիրովնի պատերից, հա, մակերեսը անծակոտ կեն է, եւ նաեւ ինքը իր բարձր կարծության շնորհիվ կապակցող եւ տանիքի դեպքում օրինակ շատ հարմար ամրացնող ֆունկցիա կատարում։ Մեր մոտ կլիմակոպոկցիան էր կամները ինտենսիվանում են, ու տանիք պոգել հասկացողությունը կիչ-կիչ դառնում է նորմալ, հա։ Եվ դրա համար հատկապես ձեռնահարկելի տանիքների ջերմամեկուսացման ներսի կողմից, եթե արված է պրոպոլիուրետանով, ինքը ունի ամրացման դրական էֆեկտ, նաև նրա հաշվում, որ բացարձակ ծակոտքին ինքը չի վախենում կոնդենսատից, հա, այսինքն չի կարող ներթափանցի, որը պրոբլեմա մեր ծակոտքի նյութերի, հանքային նյութերը, պերլիտի ավազը, հանքային բամբակը, իրանք եթե ունենան զողիկեր իրանց մեջ, հա, դա բորբոսի եւ հետագա խնդիրների արդյունքադառնում, պատճառադառնում, նու քարերի դեպքում ավելի բարդ է, որովհետեւ եթե տանիքում փռածային հենց պերլիտի ավազ եւ ծողիկի դա հայտնվում այդ ավազի մեջ, այսինքն խոնավությունը մտնում այդ պերլիտի հատիկների մեջ, հետո սառմա դառնա սառույց եւ ունենում է հակառակ էֆեկտ, հակաճեմ ամենուսաս, սառնանի էֆեկտ ասկանում, որտեղ սառույցը մտնում ու պահում է մեջը, հա, այստեղ ոլորշամեկուսացման խնդիրը դրա համար առավել կարևորանում է։ Ունենք նաև դիտումային կամ սիլիկատային կապակցող փոխաբերլիտից արտադրատեսակներ, հա, այդ բլոկերը, ցեմենտի հետ կառնած եւ այլն, դրանք բնական ավելի հարատև են, որտեղ մեջը ամրացնող շինանյութ կապակցող նյութա, նա էկոլոգիապես նույնպես մաքրը։ Հիմա այստեղ գործածության վայրը, ինչպես նշեցի, հա, փափուկ, ճկուն, նյութերը փորձում եք օգտագործել հորիզոնական մակերեսներով, ճկուղի ջերմամեկուսացում, տանիքի ջերմամեկուսացում, կարծրանում նյութերը ուղղահայաց մակերեսների համար, շոքեր մեկուսացումը, գոլոշամու մեկուսացումը շատ կարևոր է, որովհետև շատ դեպքեր են եղել, ընդհանուր մինչև պատի մեջ կարող է լինի տուբերկուլոզի վարդերը, հա, այսինքն այդ բորբոսասնկերը, որոնք կարող են կոնդենսատի արդյունքում առաջանալ, նրանք ապրելու են շենքում շատ երկար ժամանակ, դժվար է վերացնելու, եղել են դեպքեր, որ քանդել են պատի մեջ եղած եղել է պենոպլաստուրա, ամբողջությամբ կանաչ, արդեն կանաչած, հələ քիչ է գնում, հələ դեռ չկա այն սերունդը, որ քանդում ենք ինչ ջերմամեկուսացում տեսնանք ինչ է եղել, դրա համար ոլոշամեկուսացումը շատ կարևոր արգումենտ է եւ կարևոր է խուսափել եւ ցողիկետից, եւ կանդենսատի սառելուց, որ նշեցի, եւ նաեւ առողջության համար վնասակար ոլոշասնկերից։ Հետո անտարբությունը բնակելի տարածքների համար եւ ներքին ջերմամեկուսացման համար ոչ այլելի կամ դժվար այլող նյութերն են օգտագործում, որոնց վերաբերում են բոլոր օրգանականները, ինչպես նաեւ անօրգանականների մեջ կա հատուկ B կլասի դժվար այլող հավելումներով նյութեր, ասենք այդ նույն փրկրապոլիուրիտանը, նույն էքստրուզիոն պոլիուրիտանի կաթանգը, որի մեջ, ասենք եթե նա 1200 գրամ է, նա 2200 գրամ է քառակուսի մետրը,
որի մեջ արդեն հավելում կա, որ ինքը դժվար այրելի, այսինքն ներմուծում են եւ քարոտ են ավելացնում դժվար այրելուց։ Այստեղ մի քիչ խապուսի կա, որտեղ էլի սերտիֆիկացիա է դիտ կա, դրա համար ես ասեմ, բա ոնց իմանամ։ Զախմեն ասում են հիմա գրած է, հավատամ, թե չի, ասում եմ բարեք։ Նմուշ ուզեք բարեք։ Հիմա եթե ինքը կրակ վերցնում է, ոչ վերցնում է, ինքը այրելի է։ Եթե ինքը ուչ է գալիս, ուսեն ասում են տլեյթ, հա, ինքը ոչ չի վերցնում, ինքը ուղակի հարվում է, ուչ է գալիս, դա դժվար այրելին է, որը հրդեհային ցածր վտանգ ունի եւ կարելի է սրանքի տարածքը օգտագործել։ Այսինքն ինքը հրդեհի հետ իհարկե բարի կգնա, բայց չի օգնի հրդեհին, այն խնդիրը։ Եվ ոչ ուղակի ինչպես նշեցի, նրանք որոնք կարող են տանական կարող են մնալ ասպիացի կապակցող նյութեր, դրանք չօգտագործել դրանքի տարածքում։ Սրանք հատկապես պետք է նշել ստիկլավատա, բացի դեպքի ասում, ապակե բամբակ։ Ուրեմն ապակե բամբակը ոչ միայն անցյալ տարի ասում են ինքը հենց այդ ֆենոլերով է կապակցած ներառյալ, ասենք, կասկեղացին գազեր, դրա համար բնակելի տարածքի համար ոչ միայն չէ կատեգորի կարկելում էին ապակե բամբակ ներսի կողմից։ Դրսից կանալիզացիա խողովակ ինչքան ուզում եք փաթաթեք ասում։ Հիմա հայտնվել են նոր սերնդի գերմանական ապակե բամբակները, որոնց վրա էկոլոգիապես մաքուր բան է կա, կնաուֆի ապակե բամբակը գալիս է, էկոլոգիապես մաքուր, վրան եվրոպական բանը ստանդարտը խփած, ԵՀ-ի համապատասխան։ Այսինքն հիմա ուղղակի չկա միանշանակ ստերեոտիպ, կա ստուգելու անհրաժեշտություն, ինչ կա, ինչ չկա սերտիֆիկատի վրա չդրած, եւ դա է հիմնական ոնց որ արգումենտն է։ Հիմա այս հարցերը հաշվի առնելով, ուզեմ խնդրեմ բաժանեք 5 խմբերի, բացենք պլանշետները, եւ այդ 5 խումբը ամեն մեկը վերցնի մի կացարան, բնակարան կամ սեփական դուռ։ Խումբ առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ։ Հինգերորդ, ինչ-որ դեպի, դիեմ քանի օքեյ, փորձենք 6-7 հոգանոց խմբեր վերցնենք, ու ինչ որ առանց մտածելու փողի արկայության մասին եւ առանց մտածելու տեխնիկական լուսման բարդության մասին, խնդրում եմ առաջարկեք ձեր մտքի եկած ցանկացած լուծում, ինչ քիչորը ստրեսել եք մինչ այս բանը, հա։ Այսինքն պարտադիր չի ասել, թե գոլոշի ամեկուսացում պիտի լինի անպայման ու պետքա հենց այսինչ ջերմամեկուսիչ նյութը լինի, այն այստեղ առաջարկում ջերմամեկուսիչ, այստեղ առաջարկում պատուհան փոխել, այստեղ առաջարկում դուռ փոխել, ջերմության համակարգ փոխել եւ այլ եւ այլ։ համոզեմ, որ սա իրան պետք է։ Բայց այդ մարդը հարուստ է, չունի
սահմանափակում, թե ինչ կամ արկավերցնելու, և դեղ տնտեսական հիմնավորումներ է ակարջին, այսինքն առաջարկում ենք ինչ մտքներովը սանցնի, այսինքն բոլոր իրարելի լուծումները, առաջ տնտեսական հաշվարներ պայիք, ոչ մի հաշվար չեք անում առաջարկում ենք օրինակ առաջի բաժանեցի, օրինակ երկրորդ հետ 5 հոգի, համեցրատ եք բաժված, կարող եք իրանց հետ միանալ երկրորդ օրինակը միասին անելու, օրինակ երկրորդ հետ երկրորդ խոգը, հա, օրինակ երկրորդ, ստեղ կմոտենակ ժորջան, օրինակ ժորս, դեղ կարել է օրինակ 5 այս շատ ժամանակ չեն պես, ժորդ, նարմ եք պրոգլեմները վիկսում եք, թվարգում եք ինչ միջավտություն կարել ու առակ ձեր եք հարցալություն։ Բատնա, չէ, չէ, ստերոտիպի գրանական առարդը։ Չորսի, եթե չորսի մեջ Ովոր ծանով չի սովետական նախագծման մեզ հատակագծերը կարդարում, ուրեմն բարակ պատը ներքին պատա, այսինքն հարևանի հետ ընդհանուր պատա, հաս պատա արտաքին պատա, պատը որտեղ ընդհատում ա պատուղանա, դրները հիմնականը ներսի դրները սենց բացող էր կամ հետքիցը ու մի դուրներ արտաքինա, որտեղ այսես նշված ա դուսենքը հարընց արտաքին պատի դայր պատշկանվա, որձել է նշեմ, և վերելու միշտ հյուսիսնա, հատուկ է նշեմ, մարդկալ իչում այդ ասվեզի չի մարդ է Ես լիք պրոբլեմ ունեմ։ Ինչա։ Լիք պրոբլեմ ունեմ։ Ես ինչա։ Սեջուր բոժե։ Իրական դներ են, այդ ինտերնետից քաշած աշակագծերը։ Շատ եք դժվարացում ձեր նյութով։ Alright. Whatever makes you happy. Դերեք Thank you.
Բազում անդեր կարող է կարելի բազում բազում անդեր ավելացնել։ Դա, հետո, տանիքը։
առաջարկում էր տանիքը Տանիքը պետք է նա վերանա որտեղ ներգրված էր հողատարածքը հավանաբար մեր քուրակը նա մենք պետք է ինսպեկտա եթե օգնացելա իր ինստիտուտը մինիստրի բայց դա ասում եմ վերանորոգը եւ գերեթե իմ ամուսած պարտադիր ու ես ինձ ապեր որպեսզի ու չորանի սա Thank you.
Çok teşekkür ederim.
Ջերմությունը, նույնպես
լույսի հատկություններ ունեցող, բայց ոչ թե լույս այլ, այլ ինֆրակարմիր ճառագայթ։ Այսինքն դա ուրեմն այնպիսի բան է, ուրեմն այստեղ էլ դու կարող ես տեսնել ուտրամանուշական գույնի ու բանի տարբերությունը, բայց սա նոմինալ է, սա այսպես կոչված կոդավորված գույներ են։ Իրականում այսպես դու չեք տեսնում, ուտարած չեք տեսնում, որտեղ ուտրամանուշական գույնը։ Ուրեմն ինֆրակարմիր շատ-շատ կենդանիներ, շատ լավ տեսողությունն են ինֆրակարմիր տիրույթում։ Օրինակ համար օձերը հետաքրքիր է նա, որ ոչ թե աչքերով է իրանց տեսնում, այլ ուրիշ օրգաններով է, իրանք կարողանում են ինֆրակարմիր աչքերը փակ վիճակով տեսնել ինֆրակարմիր ուրեմն վիճակներում։ Նույն ձևով ուրեմն շատ-շատ ուրեմն կատվազգիներ, կատվազգիներ վերին աստիճանի լավ տեսողություն ունեն և ինֆրակարմիր տեսողություն ունեն։ Օրինակի համար այստեղ ես ուրեմն մեղուն արդեն խոսացինք, շատ երկենցաբներ ինֆրակարմիր տեսողություն ունեն։ Ուրեմն վերջիվերջում ինչ է, ուրեմն լույսը, լույսը դա էլեկտրամագնիսական ալիք է, բայց ոչ միայն ալիք է, ինչպես որ ճիշտ արդեն նշվեց, այլ նաև ուրեմն մաստիկը, նա ունի և մաստիկի և ալիքի ուրեմն հատկություններ։ Այստեղ ինչ նաև շատ կարևոր նշել է, որ երբ որ ուրեմն մենք ունենք ցանկացած լիցքավորված ուրեմն մաստիկ և այդ մասնիկը շարժման մեջ է գտնվում, ուրեմն նա արձակում է էլեկտրամագնիսական ճառագայթում, շարժման մեջ գտնվող ուրեմն դրանով, օրինակի համար պայմանավորված է սև մարմնի ճառագայթում։ Սև մարմնի ճառագայթումը դա մի հատ գաղափար է, որ ասում է, որ ցանկացած մարմին, եթե ունի ջերմ աստիճան 0-ից բարձր, 0-ից բարձր, ապա նա ճառագայթում է ուրեմն որոշակի սպեկտրում։ Այդ սև մարմնի ճառագայթումը, եթե օրինակի համար ջերմաշանը բարձրացնես, կստացվի օրինակի համար, եթե 2-3000 աստիճանի հասնես, դա արդեն տեսանելի տիրույթում սկսում է ճառագայթել, դա շիկացման լամպերի ճառագայթումն է։ Ուրեմն սա էլեկտրամագնիսական ճառագայթման ընդհանուր սպեկտրն է։ Դեք մենք կարող ենք տեսնել, որ ստեղ սկսում է ռադիոալիքներից, միկրոճառագայթներից, ինֆրակարմիր, տեսանելի տիրույթ է, նեղ հատվածն է, ընդհանուր մեծ ճառագայթներ, այսինքն տեսանելի մասը այսքանն է, մեզ այսքանն է պետք, տեսնելու համար այսքանն է պետք, մեզ հետաքրքիր չի, եթե լույսի աղբյուրը ճառագայթվա օրինակի համար այս տիրույթում կամ այս տիրույթում, դա մեզ ինչին է պետք, որտեղ մենք դրա միջոցով չենք տեսնի, ընդհակառակը միախինչը ուրիշ բացասական ազդեցություն ունենա, օրինակի համար հենց ես նույն լումինեսցենտային լամպերը, ուրեմն ունեն ուլտրամանուշակագույն ճառագայթում, որը որ վնաս է առողջության համար։ Այդ է հիմա պատճառներից մեկը, բացի այն, որ օրինակի համար լուսադիոդները ավելի ներգաղթնարար են, բայց դա պատճառներից մեկն է, որ ուրեմն Ֆիլիպսը և մի քանի ուրիշ ընկերություններ ընդհանրապես դադարեցրել են այս կոմպակտ ֆլուորեսցենտ կամ ցանկացած ուրիշ տեսակի ֆլուորեսցենտ լամպերի արտադրությունը, բացի գուցե որոշ գիտական կիրառությունների համար։ Ուրեմն մեզ պետք է մենակ այսքան տեսանելի մասը այդ սաղ ճառագայթման մեջ, եթե ինչ-որ մի լավ ճառագայթման այս սպեկտրից դուրս, ուրեմն նրա օգտակար գործողության գործակիցը ցածր է, որովհետև նա ավելնորդ ճառագայթման տարի, որ մենք չենք օգտագործում տեսնելու համար։ Ուրեմն սա նույն այդ սպեկտրի ուրեմն մասի բացվածքն է ամբողջ դիտով, և կարող եք հիշել մոտավորապես, որ 380-ից մինչև 720 նանոմետր ուրեմն ալիքի երկարություններին է դա համապատասխանում։ Այստեղ կարելի է արդեն այդ նույնը թարգմանել նաև հաճախականությունների լեզվով էլ ասել, մեկը մյուսին համարժեք է, բայց շատ տարածված է, ուրեմն նանոմետրերի գաղափարախոսության շարժվելը։ Այն ինչ որ հիմա դուք այստեղ տեսնում եք, սա արևի ճառագայթման սպեկտրն է, որ մեզ դեղինը, դա արևի ճառագայթման սպեկտրն է, մթնոլորտից դուրս, այսինքն հլդեր երկրագնդի մակերեսին չհասած, մթնոլորտը չանցած, այսինքն տիեզերքում։ Եվ սա շատ լավ համապատասխանում է այս սև կորը, այսպես կոչված 5250 աստիճան ցելսիուսով, ուրեմն սև մարմնի ճառագայթման սպեկտրն է, և դա շատ լավ համապատասխանում է, ինչու, որովհետև արևի խրոմոսֆերան,
այսինքն այդ մակերեսը, ուրեմն ունի այս ջերմաստիճան։ Եվ որպես այդ ջերմաստիճանի սև մարմին, արևը սև է, գիտենք։ Ուրեմն ինքը ճառագայթում է այս տեսակ, ուրեմն սպեկտրով։ Հիմա տեսեք, նորից նայեք, թե մեզ հետաքրքրով 380-ից 720 նանոմետրը որտեղ է գտնվում այսքան հատվածում։ Այսինքն արևը որպես լուսատու շատ քիչ էֆեկտիվություն ունի իրականում, մոտավորապես 14%-ի կարգի։ Այսինքն ինքը ճառագայթում է սպեկտրում, որը որ մեզ համար տեսանելի դիտքին համար օգտակար չի, բայց սա մեզ համար կորած չի, որովհետև դա նաև ջերմացնում է հողը, որովհետև ներդրում է ունենում ուրեմն ընդհանուր կլիմայի բալանսի մեջ, որտեղ ինչ բանա կլիման, ինչ բանա ջերմաստիճանը տվյալ սենյակում կամ դրանից դուրս, դա մի քանի տարբեր ուրեմն էներգիայի, հոսքերի և կորուստների բալանս է, այսինքն մուտքեր ունես և ունես երկեր, դրա բալանսը արդյունքում ստացվում է այն ջերմաստիճանը ու այն կլիմայական փոփոխությունները, նկատի ունեմ առօրյա կլիմայական փոփոխությունները, ոչ թե կլիմայի բացասական փոփոխությունները, հա, եւ այո, խոսքը եղանակի մասին է, շնորհակալություն։ Ուրեմն այդպես, այսինքն հիմա այստեղ շատ կարևոր է հասկանալ, որ մեր աչքերը սովոր են այս սպեկտրին, մենք սա անկալում ենք որպես սպիտակ լույս, այսինքն սպիտակ լույսը տարբեր լույսերի տարբեր արեքի երկարությունը խառնում է, համոզված եմ, որ մեծ մասը այս ամենը հանգիր գիտեք, բայց ուղղակի որպես հիշեցում ես օգտագործում եմ։ Հիմա աչքի տեսողությունը, այդ տեսողությունը ինչ տեղով է իրագործում մարդու աչքի տեսողությունը, ուրեմն սա օբյեկտիվն է, այսպես ասած, եթե անալոգիա անենք ուրեմն ֆոտոապարատի հետ, ուրեմն օբյեկտիվը ֆոկուսացնում է ուրեմն ռետինայի վրա, սա կոչվում է ռետինա, ցանցաթաղանթ, այո, այդ ռետինա էկրանները որ կան, դրա անալոգիայով ուրեմն ասված, սա ցանցաթաղանթ է, ցանցաթաղանթի մեջ կան ուրեմն ֆոտոզգայուն, 4 տեսակի ֆոտոզգայուն, ուրեմն բջիջներ, ուրեմն 3-ը դրանք գույների համով են, դրանցից կարմիր, կապույտ և կանաչ, և 1-ը ուրեմն պայմանավորում է ուրեմն գիշերային տեսողությունը շատ թույլ ինտենսիվությունների պայմաններում, սրանք կոչվում են սրվակիկներ, գույները, իսկ նա կոչվում է ձողիկ, ձողիկը շատ ավելի զգայուն է, բայց գույները չի զգում, և նա սկսում աշխատել միայն ուրեմն գիշերային պայմաններում, մոտավորապես 0.01 լյուքս լուսավորությունից ավելի ցածր պայմաններում, և այդ տեսողությունը, տեսողության տեսակը կոչվում է սկոտոպիկ, սկոտոպիկ, այսինքն այնքան որ տեսնում ես, սկոպ, տեսնեմ, այնքան որ կարողանում ես նշմարել, և ուրեմն գույների տեսողությունը կոչվում է ֆոտոպիկ, այդ տարբերությունը կա։ Հիմա այստեղ, որ դուք տեսնում եք, սա մարդու տեսողության, զգայունության, ուրեմն տարբեր, ճիշտ է, տարբեր սրվակիքների, ուրեմն տեսողության, զգայունության, ուրեմն սխեմատիկ արտահայտումն է, իրականում իրանք ավելի մոտիկ են, այդպես չեն, սա ավելի ճիշտ ներկայացում է, ուրեմն այստեղ կա կարմիր գույն, կանաչ գույն և կապույտ գույն, հատուկ ուշադրություն եմ ուզում բերել այն փաստի վրա, որ կանաչ ու կարմիր ուրեմն սրվակիքների զգայունությունների գրաֆիկները շատ ուժեղ վերածածվում են, դա ուրեմն գունային վերարտադրման տեխնոլոգիաների մեջ շատ մեծ բարդություններ է ստեղծում, ես չեմ խորանա շատ դրա մեջ, բայց դա շատ բարդ բան չի, իսկ տեսեք, որ կապույտ ու կանաչը այդքան շատ չեն վերածածվում և միարժեքորեն կարող են, ստեղ տեսեք, դուք ինչ համարյա, թե ինչ արիքի երկարության ես ամբողջ տիրույթում դուք ուրեմն ճառագայթում ունենաք, անպայման մեջը կարմիր գույն է լինելու, անպայման մեջը կարմիր ուրեմն սրվակիկը ազդանշան է ուղարկելու, և դա բարդություններ առաջացնում այդ գունա փոխադրման ուրեմն գաղափարախոսության մեջ, ուրեմն վերջի վերջով ուրեմն մարդու աչքի զգայունությունը
ընդհանրական զգայունությունը լույսին, արտահայտումը այս գրաֆիկով։ Այսինքն, լույս ասելով, մենք հասկանում ենք այն ամեն ինչը, ինչ որ պարփակված է այս գրաֆիկի ներսում։ Հիմա այստեղ շատ հետաքրքիր հանգամանքներ կան։ Տեսեք, օրինակի համար 490 նանոմետր ալիքի երկարությունը ինքը 20% զգայունություն ունի համեմատած 555 նանոմետր ալիքի երկարության հետ, որը որ պիկ զգայունություն ունի ֆոտոպիկ դիրույթում։ Ուրեմն այս 490 նանոմետրի լույսը ինքը իրենց ներկայացնում է ակնականաչ դեպի կապույտը խփող այդ լույսը, որպեսզի դու նույն էֆեկտը ստանաս տեսողության տեսանկյունից, մարդը տեսնի։ 5 անգամ ավելի ուժեղ լույս պետք է օգտագործես համեմատած կանաչ գույնի հետ, որը որ այստեղ մեր պիկն է հանդիսանում։ Ուրեմն մեր պիկը, մեր զգայունության պիկը հիմա 555 նանոմետր ալիքի երկարության վրա, կանաչ լույսի վրա։ Չոր, իսկ համանգում է, չէ՞, որ սաղ բնության մեջ ծառերը, կոտերը, բոլոր կանաչերն ունեն կանաչ երանգավորում։ Մեր դա ամենամեծ զգայունության, ուրեմն, դա տիրույթն է։ Տեսեք, ուրեմն տեսողության օրգանները բոլոր կենդանիների մոտ անպայման ինչ-որ մի բանով տարբերվում են, շատ կենդանիների մոտ շատ ուժեղ են տարբերվում։ Ֆոտոապարատի աշխատանքի սխեման շատ նման է, մենք այստեղ նույնպես ունենք, ուրեմն, մենք այստեղ չունենք, ուրեմն, ձողիկներ, միայն ունենք գույնավոր զգայունության բաներ և ունենք մի հատ կոմպյուտեր, որը որ ուղեղի դերն է կատարում, որը որ բայց ուրեմն մշակում է այդ ազդանշանները և ստեղծում է ֆայլ, օրինակ JPEG կամ ինչ-որ RAW ֆայլ և տարբեր տեսակի ֆայլեր կարող է ստեղծել։ Անալոգիան միարժեքը, սա տարբեր տեսակի, ուրեմն, տեսեք, այս նկարը շատ հաճախ բերում են ուրեմն էվոլյուցիայի զարգացման ուրեմն կողմնակիցները, որովհետև ուրեմն կրոնի կողմնակիցները միշտ ասում են աչքի նման բարդ օրգանը, ոնց կարող է բնությունը ստեղծի, դա Աստված ստեղծել։ Բայց հետո ցույց տվեցին, որ ուրեմն այո, շատ լավ է կարող է, օրինակ համար մեդուզան ուրեմն ունի 1-2 հատ ուրեմն լուսազգային բջիջ, հետո այդ բջիջները կարող են սենց փոսիկ անել, այդ փոսիկը հետո սենց դիաֆրագմայ այստեղ ստեղծում, որ պատկերա մեջ է ստեղծում, հետո այստեղ մի հատ օբյեկտիվ ավելանում և արդեն վերջնական աչքի ուրեմն ստեղծած ուրեմն երևույթն է, այսինքն դա ռեալ բան է, ուրեմն էվոլյուցիան ճանապարհով ստեղծված ուրեմն բան է։ Այստեղ մենք տեսնում ենք ակտորի տեսողությունը, որ և դեպի ուլտրամանուշակագույն ճառագայթներ և դեպի ինֆրակարմիր ճառագայթներ մարդու տեսողությունից ավելի լայն է, այսինքն մենք շատ ավելի հարուստ գույներ են օրինակ ակտորները տեսնում, կասեմ մարդ ուրեմն տեսեք, 12 մարդկանցից մեկը հա մարդկանցից մեկը դալտոնիզմ, ես օրինակի համար նաև ես, օրինակ սա կանաչ գույն չի ձեր ստերակայից, չէ, իսկ կանաչը իրական մանակ եմ անում, բայց ուզում եմ ասեմ, որ իրականում համարկանցից կանանց մոտ շատ ավելի քիչ է պատահում, այսինքն այդ սրվակիքներից մեկի զգայունությունը փոխված է, քիչ է կամ շատ է, հետո օրինակ համար մարդու աչքի այդ կենտրոնի մասը կա, կենտրոնի մասում է խտացված սաղ գույնային ռեցեպտոր սրվակիքների խտությունը, այդտեղ շատ մեծ է, մոտ մի 1000 անգամ ավել է, քան ստե պերիֆերիայում։ Պերիֆերիայում զգուող այդ գույնային զգացողությունը ունեմն շատ թույլ է, սեր սուտակային իրական, բայց մենք դա չենք էլ նկատում, որովհետև մեր ուղեղը այդ ամեն ինչը ինտերպոլացնում է ու դրա բան անում, բայց պերիֆերիալ գույնավոր տեսողություն մեզից ոչ մեկը չունի։ Մի խոսքով, դրա մեջ կարելի է շատ խորանալ և այլն, սա ուրեմն այսպես մենք կապտավուն գույն ենք տեսնում, հիշում ենք այդ սկոտոպիկ տեսողության ուրեմն այդ գրաֆիկը, կապտավուն գույն ենք տեսնում, ուրեմն մենք շատ թույլ լուսավորությունների 0.1, 0.2, 0.1 լյուքս լուսավորությունների տակ
Են ասեմ, որ հիմա այս պայն մոտ արպես մի 100 լյուքս լուսավորություն է ստեղ, գա մի գուսը մի քիչ ավելի քիչ։ Չէ, ոչ մի ձև, համենայն դեպս տեսողությամ չես տեսնում, կարող ես ուրիշ ձև տեսնես, օրինակ եթե ջերմությունը գա հասնի քո մաշկին, դու դեռ տեսնես կամ լսես։ Ինչ ու դիտերից թափանցումա, դրսի ասպերից ծաղերից դրսի թափանցումա, բայց մեզ տոտ ենքան դեմը լուսային աղտորդում կա, ինչյանց կա այլ հետարքիր երևույթյան։ Քաղաքներում կա լուսային աղտորդում, այսինքն գիշեր ցերեք ինչ որ նա լույսա մթնոլորտը լուսավորում է, լուսավորված մթնոլորտից հետ է գալիս մոտը, ու նույնիսկ քարտեզներ կան, դուք ինտերնետում կարող եք սերչ անել, լուսային աղտորդման քարտեզներ կան։ Այն ինչ որ հիմա տեսնում եք, սա ուրեմն մարդու արհեստական, ստեղծած արհեստական լուսավորության արդյունքն է, եզերքից նկարած ու իրար հետ պանորամա է սարքած, բայց գիշերային ուրեմն կապելից է մեզ։ Տեսեք, Միացյալ Նահանգները կամ Եվրոպան ինչքան լուսավորված են։ Մենք ինձ ոչ ինչ չգիտենք։ Այս լուսավոր միացքը։ Մի խոսքով ուրեմն այդպես ուրեմն ինչի մասին, երբ որ մենք խոսում ենք լույսի մասին, ընդհանրապես էներգախնայության կամ տան կոմֆորտի մասին, ինչի մասին պետք է խոսենք։ Ուրեմն առաջի հերթին լույսի աղբյուրի ուրեմն պայծառությունը որոշվում է կանդելայով, լույսի ոսկի վերությունը լյումենով, լուսավորվածության մակարդակը լյուքսով։ Այսինքն օրինակի համար սա այս լույսի աղբյուրը արտադրում է ինչ որ կանդել, կանդելան նույնա ինչ որ հզորությունը, բայց տեսանելի ոլորտում։ Այս ուրեմն բոլոր մեծությունները դու վերցնում ես իրաճառագայթման սպեկտրը, պատկերացնում ես ինչ բան չէ, բազմապատկում ես ֆոտոպիկ տեսողության զգայունության հետ, և դա տալիս է ձեզ արդյունք այս թվերը։ Այսինքն, եթե օրինակի համար լամպը 100 վատ ծախսում է, այդ լամպի ծախսած 100 վատը մեզ լույս չի դառնում, մեզ դառնում է դրա 2%-ը, որ ընկնում է մեր տեսանելի տարածքի մեջ, և դա է կոչվում կանդելան, քանի մոմանոր լույսը, կանդելան դա մոմն է, ուրեմն մեկ կանդելան դա մեկ մոմն է, ուրեմն բայց ես արագ ասեմ, որ լույսի որակը նույնպես շատ կարևոր պարամետրա, մեջ նա սպեկտրը, գունային ջերմաստիճանը, գունափոխացման ճշգրտությունը, այդ CRI ինդեքս գոյությունը, և կարևորը որ չթրթրա աչքին հաճելին երբերի չկարգարի։ Ուրեմն կանդելան ունի իր խիստ ձևակերպումը, մեկ կանդելան դա հենց 555 նանոմետր, ով կարող ասի ինչու։ Այո, որովհետև դա մեր ֆոտոպիկ զգայունության ամենաբարձր ուրեմն կետն է այդ զգայունության գրաֆիկի վրա, այդ ալիքի երկարության վրա, ուրեմն մեկը բաժանած 683 վատ հզորությամբ ճառագայթի, չէ մոնոխրոմատիկ, ուրեմն նա տալիս է այդ մեկ կանդելան, նույն մեկ կանդելան ուրեմն մեկ քառակուսի մետրի վրա, ուրեմն տալիս է ուրեմն աղջիշտ մեկ քառակուսի մետրության, մեկ ստերադյալի մեջ, տալիս է ուրեմն մեկ լյումեն լույսի հոսք, և եթե մեկ քառակուսի մետր տարածքի վրա է դա ընկնում, ինչպես որ տեսնում եք պատկերի վրա, դա տալիս է մեկ լյուքս, օքեյ, այսինքն իրականում ուրեմն բանի մեկ կանդելան արտադրում է ուրեմն 12.5 քանի, այսինքն 4 լյումեն ուրեմն լուսավորություն, մեկ կանդելան, մեկ մոմը, տարիսա 12 լյումեն լուսավորություն։ Ուրեմն տեսեք, արևի լույսի տակ մենք ունենում ենք մոտավորապես 600,000 լյուքս, սա տիեզերքում կունենա, 933,000 լյուքս լուսավորություն, բայց այստեղ ես միջավայրում մոտավորապես երևի 40-50 լյուքսի այդ միջանկյալում ենք շրջում, ուրեմն այդպես։ Ուրեմն գոյություն ունի այսպիսի շատ կարևոր գաղափար, որ կոչվում է ուրեմն luminous efficacy, ոչ թե efficiency, but efficacy,
Ուրեմն սա այդ այն պարամետրն է, որով այսօրվա օրով բոլոր լուսատու աղբյուրները իրարից համապատասխան են։ Այսինքն, դա արտահայտվում է լումեն բաժանած վատը։ Վատը դա այդ էլեկտրական հզորությունն է, որ գալիս է դուրս ամպը։ Լումենը դա այն տեսանելի մասն է իր ճառագայթման, որ մեր աչքերը ընկալում են։ Ուրեմն այդ լումենն էլ վատով կարելի է արտահայտել։ Եվ այդ ժամանակ մենք ունենանք ոչ թե luminous efficacy, այլ luminous efficiency, այսինքն այդ տեսանելի միայն դիտում հեղաց հզորությունը։ Ես շատ եմ սիրում այդ երկրորդ գաղափարը, բայց ամենաշատ տարածված է ուրեմն այս lumen watt գաղափարը, այսինքն մի լամպը լույսի հետ համատում է lumen watt-ը։ Օրինակի համար շիկացման լամպի ուրեմն luminous efficacy-ն ուրեմն այո, 13, 14, 15 հալոգենները մինչև 20 կալվա հաստանել օրինակի համար այդ տեսակը։ Ուրեմն, բայց օրինակի համար